Մեզ միշտ թվում է, թե այդպես բաները մեր հետ չի լինում, ուրիշի կյանքում ա լինում, այդ մեր մոտ հնարավոր չի։ Ուղղակի ինձ բժիշկը 3 ամսվա կյանք ա տվել։ 3 ամիս են ասել։ Կարող ավելի շուտ լինի։ Հալի կարող է կալենդարն է։ Ես ուզում եմ այդ ժամանակը նենց օգտագործեմ, որ դուք սովորեք առանց ինձ ապրել։ Մեծ մարդիկ ենք, ինչ պետք է լինի։ Ինչ պետք է լինի։ Ես վստահ եմ, երեխեք, որ մի օր դուք կհասկանաք, թե Սենուրը ինչի է այդպես ջղայնացել։ Գնացեք, եկեք, կգանք կնստենք, երեխեքի մասին կխոսենք։ Ես չեմ ուզում քո դժբախտությունը, հասկանում ես։ Պապ, չես ուզում, բայց ես հիմա երջանիկ չեմ։ Ոչ մեկ չի կարա կանգնի մեր մեջտեղում, դաժե հերդ։ Դու իմ աղջկա համար չես։ Էս իմ վերջնական որոշումն է։ Հենրիկը մտածի կասի ավտոյի համար։ Աղջիկներ, նստեք ավտոն, ձեզ տանեմ տուն։ Էլի դու։ Կյանքում մենակ ձեր համար եմ վախենում։ Ու Աստված չանի, որ ձեր հետ վատ բան կատարվի։ Դաժե իմացանք ում հետ երբ ումից են առնում։ Վաղուց, հա։ Ամենայն դեպս նոր չի։ Ես ինչ քեքի մեջ ենք։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ դուք հասկանաք, որ ընտանիքը ես չեմ։ Ընտանիքը դուք եք։ Այս չգիտես ինչի միշտ կինոներում, երբ որ մարդիկ իրար սիրում են, մի վատ բան է տեղի ունենում։ Բացատրես տեղ ինչ է կատարվում։ Դու վստահ ես, որ Արմանի հետ ամեն ինչ նորմալ է։ Առողջական խնդիրներ ունի։ Իսկ ո՞նց ա լինում, որ այս աղջիկը աղբեր ունի կողը ու աղբերը խաբար չի քո մասին։ Գլխի պրոբլեմներ ունի։ Այսինքն գլուխը էլի։ Լիկան նկատի ունի մտավոր խնդիր։ Կար իմ հետ վարտից մեր հետ հոտ քաշիմ։ Թափով եթում ես տուն, այդ յուպի հետ երկարցնում ես, լեզուդ էլ կարճացնում։ Пахани налево зажигай։ Ջան, Աչքս կպլեր։